Այսօր մեր երաժշտությունը սկսած է այլևս իր լայն տարողությամբ հոգին մեծնող, հոգին հրճվեցնող իր դարածկեն բարբվի։ Այսօր քեֆի ելքը սկսեր է դառնալ այոց երգ։ Սիրելիներ, քեֆ ընենք, բայց քեֆ չի ժողովուրդ չդառնանք։ Սիրելիներ, նվակենք, բայց չալղը չի չդառնանք։ Սիրելիներ, երգենք, բայց շարքը չի չդառնանք։ Ասել կուզեմ, մեր երգերը այլևս սեղաններու շուրջը մեր ըստամոքսներու հավասար չունենք, բարձրանանք։ Կոմիտասները կփողոքեն, մի մերցնենք այն մարդը, որ թշնամին չգրցավ մերցնել, մի դխրեցնենք Սուրբ Պետրոս Պաշտոցը, մեղկեք, ինք պետք չունի ձեզի, դուք պետք ունիք Սուրբերուն, մեր մեծերուն, որպեսի մեծնակ, նոր մեծություններ պետք է ձնիք, մեծ տեսիլքի պետք է երթակ, զոհողության ճամպով, և ոչ թե հեշտության, դյուրագեցության ու հաջողաբարության ճամպով։